Արա լավ ես, հարևանս էլ ա TikTok-ում։ Ասա եկա մարդ ես, դուր ես մտել, կամ ես եմ նայում։ Ինչ ընտրություններ, այ ժողովուրդ ջան, ումա вообще պետք է ընտրությունները։ Սաղ էլ նույն զիբիլն են։ Որ մեկն եկավ, էս ազգին գցես չորնի։ То ոչ մեկ էլ չի գնալու ընտրությունների, հա։ Գնում է ինչ անի։ Ես եմ գնալու։ Հոպար, ես դու ընտրության ես գնալու։ Հա, բա ինչ եմ անելու։ Ժողովուրդ ջան, հեսա հոպարին նա չորնից հանեմ, կկպնեմ նորից։ Էս դու չէիր լսում, ես ինչ էի լայվում։ Սաղ էլ նույն զիբիլն են։ Ընտրության գնալու իմաստը կասես ինձ։ Ամեն օր սենց լայվ ես մտնում, չէ՞։ Շաբաթը 8 օր, օրը 25 ժամ։ Ում ինչ ուզում ասում ես, չէ՞։ То 10 ասում եմ, 20 լսում են։ Դու աչքիս ինձ լավ չես ճանաչում։ Քեզ ով կարա ինչ ասի։ То ոչ մեկ էլ ոչինչ չի կարա ասի։ Գիտեն, որ մի հատ մտա լայվ, ոչ մեկի համար լայվ չի լինի։ Այ դրա համար պիտի մասնակցես ընտրություններին։ Հոպար, աչքիս դու մյուս լայվիս ուզած չուզած մասնակցելու ես։ Էս ինչեր ես խոսում։ Քեզ թվում է դու ամեն երկրում, ամեն իշխանության ժամանակ կարաս մտնես լայվ, ինչ ուզես ասես։ Բա ինչ կանեմ։ Խի մենակ խոսամ, կարամ даже ցույց տամ։ Քո նման ձկներն են լայվ չմտած կոնսերվա դառել։ Մի հատ սխալ ընտրություն ու լայվ չես կարա մտնես, ոչ էլ կկարանաս լայվից դուրս գաս։ Ուզում ես ասել իմ խոսքի ազատությունը իմ ընտրությունից է կախված։ Ոչ միայն քո ընտրությունից, այլ բոլորիս ընտրությունից։ Հիմա հասկացա, թե ինչի պիտի գնանք Այ ընտրությունների։ հոպար, արի մի հատ լայվ մտնեմ, նույն էլ հետևորդներիս ասա։ Չէ, որ սենց շարունակվի, աչքիս են մեր հարևան TikToker-ից ավելի հայտնի եմ դառնալու։